Հայը՝ Հենրիկ Մալյան։ Ծննդավայրը՝ Թել Ավիվ, 1925 թվական։ Մասնագիտությունը՝ կինոբեմադրիչ, ԽՍՀՄ ժողովրդական արտիստ։ Պատգամը՝ արվեստում պետք է առավելագույնս ազնիվ լինել, ուղղակի անկեղծորեն, առանց ավելորդ ճիգի ու ծամածռության խորհրդածել, տխրել կամ ուրախանալ հանդիսատեսի հետ։ Իսկապես եւ երևույթ էր, եւ նորություն էր։ Այդպիսի ֆիլմեր հայ ֆիլմը երբեք չէր նկարահանել։ 60-ական թվականներին ինչ որ չափով ազատություն եղավ, եւ հնարավոր եղավ այդ ֆիլմը նկարել, Քոչարի այդ գործը։ Ամեն իմաստով երևույթ էր դա, նորություն էր մեր հանդիսատեսի համար, մեր հասարակության համար, եւ այն թեման, որ արծարծում է այդ ֆիլմը, Եղեռնի թեման, երբեք մինչ այդ չէր շոշափվել։ Նահապետից հետո Հենրիկ Մալյանը նկարահանեց «Կտոր մը երկինք» ֆիլմը, այնուհետև Հովհաննես Թումանյանի «Մի կաթիլ մեղրը»։ Այս ֆիլմերի նկարահանմանը հաջորդեցին «Գիքորը» եւ «Աղավնիները» ֆիլմերի կինոսցենարները, ինչպես նաև մի քանի բեմադրություններ, որոնք Մալյանը ներկայացրեց իր ղեկավարած կինոդերասանի թատրոն-ստուդիայում։ Սակայն այս տարիներին Մալյանը գրում էր նաև «Կոմիտաս» երկսերիանոց ֆիլմի սցենարը։ Կոմիտասը Մալյանի համար անասելի մեծություն էր, եւ ամենևին էլ պատահական չէ, որ ռեժիսորը հետեւյալ միտքն է հայտնել. «Ինձ թվում է, կոմիտասյան հնչյունների մեջ կան առաջին մոր երգը, առաջին հայկական հարսանիքի խինդը ու նաև մեր առաջին վշտի հնչյունները»։ Թվում է նաև, որ կոմիտասյան հնչյունները հավերժական են, ինչպես հավերժական է մեր ժողովուրդը։ Ամեն մարդու մեջ ինքը փնտրում էր ու գտնում էր այդ մարդու տխրությունը։ Եւ ոչ թե ուղղակիորեն ինքը խոսում էր, հանգստացնում էր եւ այլն եւ այլն։ Ոչ։ Մարդը գլխի չէր ընկնում, թե ինքը ոնց հանգստացավ, երբ որ Հենրիկը խոսում էր։ Այդ թեման չէր շեշտում, բայց այնպես էր բերում, որ մարդը հանգստանում էր եւ իրան լավ էր զգում։ Հենրիկ Մալյան ռեժիսորի մասին խոսելիս գործընկերներն առանձնացնում են ճիշտ դերասաններ ընտրելու նրա ներքին զգացողությունը։ Նրան ճանաչողները պատմում են, որ Մալյանը խուսափում էր անհետաքրքիր մարդկանցից, անբովանդակ զրույցներից։ Շուրջն էր հավաքում դերասանների, ովքեր նման էին իրեն, ունեին ընդհանուր հետաքրքրություններ եւ անցնում էր աշխատանքի։ Մեկն էր, որը մտահոգություն ներկայացնելու ֆիլմ, կենդանացնելու մի օրգանիզմ եւ այդ օրգանիզմի կայացնելու ընթացքին հարցականներ ուներ։ Ինքը ոչ թե ինձ բանաձևեր էր տալիս, իր լուծումներն էր առաջարկում, ինքը ինձ մասնակից էր դարձնում իր հարցականներին։ Երբ մենք բաժանվում էինք ու արդեն խոսել էինք, թե ինչ պիտի արվի, ինչպես պիտի, ինչ երաժշտություն է մեզնից պահանջվում ֆիլմի կողմից, իրենից եւ ինձանից ֆիլմը ինչ երաժշտություն է պահանջվում, բաժանվելուց հետո ես հայտնվում էի հսկայական լարվածության տակ, հարցականների լարվածության տակ։ Նա ինձ ստիպում էր մտնել իր հարցականների ոլորտ եւ այնտեղից բերել երաժշտությունը։ Կինոռեժիսորը մի առիթով խոստովանել է. «Կինոյում ամենից ավելի գնահատում եմ դերասանին, բնավ չնսեմացնելով սցենարիստի, օպերատորի, նկարչի եւ ուրիշների դերը։ Խորապես հարգում եմ այն դերակատարին, որը կամ մանկան անմիջականությամբ հավատում է, կամ թե դիվային համառությամբ պնդում է իր առաջարկը։ Եթե արվեստում ինձ ինչ-որ բան հաջողվել է, ապա առանց ավելորդ կեցվածքի ուզում եմ ասել, որ նախ եւ առաջ դերասանի հետ ստեղծագործական սերտ կապի շնորհիվ», եզրափակում է իր խոսքը Հենրիկ Մալյանը։ Դերասան սիրող կինոռեժիսոր էր։ Դերասանը նրա համար նպատակ էր, միջոց չէր ռեժիսորական ինքնահաստատման համար, այլ նպատակ էր, աշխարհ էր։ Մեզ հուզել է այն, որ մեր բոլոր մեծ ու փոքր ընտանիքներին այսօր պետք են հայրիկներ, այսինքն մարդիկ, որոնք ղեկավարում են, որոնք խիղճն են մի ընտանիքի։ Առանց հայրիկների թուլանում են մեծ ու փոքր ընտանիքները։ Հայրիկն է, որ ամուր ու անխախտ է պահում այդ հիմքերը։ Հենրիկ Մալյան։ Մալյան։ Մայա։ Ապշելու սիրում էր իր աղջիկան, ապշելու։ Հենրիկին մենակ փողոցներում չէր կարող տեսնել, միշտ աղջիկա ձեռքը բռնած գնում էր, գալիս էր։ Լավ հայր էր շատ, անչափ լավ հայր, լավ ընկեր, լավ հայ։ Սկիզբը հայր ասեցի, հիմա հայ, լավ հայ էր։ Մհեր Մկրտչյանը նկարահանվել է Մալյանի բոլոր ֆիլմերում։ Թերևս պատճառն այն է եղել, որ այս երկու տաղանդաշատ արվեստագետներն իսկական համախոհներ են եղել։ Մհեր Մկրտչյանը հետագայում իր ընկերոջ Հենրիկ Մալյանի մասին ասել է. «Ինքնամոռացության մեջ մենք չէինք էլ նկատում, թե ֆիլմից ֆիլմ ինչպես էինք ձուլվում իրար, ինչպես էինք դառնում մի միտք, մի սիրտ, մի մարմին, որի մեջ իմն ու քոնը չկար։ Հենրիկ Մալյանը նման էր իր ֆիլմերին, իսկ իր ֆիլմերը՝ մեզ, մեր ժողովրդին։ Մենք ենք մեր սարերը, մենք ենք մեր դարերը, Սասնա պարերը, մենք ենք մեր մարդիկ, մենք ենք մեր ջրերը, մենք ենք մեր քարերը, մենք ենք մեր հողերը, մենք ենք մեր որդիք»։ Նրա զրույցը Արտամետի խնձորի ծառի մասին էր։ Ժամանակ կանցնի, կգան սերունդներ ու այդ ծառի տակ թիկնած կզրուցեն նրա մասին։ Եզրափակում է իր խոսքը Մհեր Մկրտչյանը։ Հետո լավ։ Ուրիշ տեղ այդքան չեմ հավանել։ Ոչ մի տեղ այնքան չեմ հավանել իրեն, որքան Պավլեն, Պավլե է խաղում, չէ՞։ Անսպասելի։ Խորենը կապ չունի գյուղի հետ, գյուղացու հետ, այստեղ քաղաքում ասֆալտի վրա ծնված տղա է, բայց ինչպես զգաց նա գյուղացու այդ Պավլեի հոգու խորքերը, ինձ համար շատ Ֆրունզիկը շատ զարմանալի։ Նույնիսկ Փելեշյանը մի փոքրիկ դեր է խաղում, հա, Արտավազդը, բայց հանճարեղ է, բոլոր ամեն ինչ այնտեղ հանճարեղ է։ Գալի բույլ են ստեղծում եւ ծնվում է մի հանճարեղ գործ։ Տարերը նույն թարմությունն ունեն, որտեղ դա գալիս է ստեղծագործողի մտածելակերպից, իր ներքին ռիթմից, աշխարհի ընկալման իր միմիայն իրեն հատուկ եղանակից, տեսակից, կարծում եմ այդ է պատճառը, դե Մալյանը ժամանակակից էր եւ ժամանակակից է այժմ։ Հենրիկ Մալյանն արդեն անվանի կինոռեժիսոր էր, ԽՍՀՄ ժողովրդական արտիստ։ Նկարահանել էր «Ճանապարհ դեպի Կրկես», «Նվագախմբի տղաները», «Եռանկյունի», «Մենք ենք մեր սարերը», «Հայրիկ», «Նահապետ», «Կտոր մը երկինք» կինոնկարները։ Հեղինակն էր «Գիքոր», «Ճերմակ անուրջներ», «Կոմիտաս», «Կարոտ», «Մուսալեռցիներ» կինոսցենարների։ 1980 թվականին Հայֆիլմ կինոստուդիային կից Մալյանը ստեղծեց կինոդերասանի թատրոն-ստուդիան։ Լինելով կայացած եւ հանրաճանաչ կինոռեժիսոր, Հենրիկ Մալյանը կարողացավ ստեղծել կինո եւ թատերական արվեստի պատկերավոր միջոցների յուրահատուկ սինթեզ, որն ինքնատիպ ոճ դարձավ բեմի վրա։ Կարող եք։ Ադամ, բարձրացեք բոլոր, բարձրացեք խմբով բոլոր։ Հիմա ասեմ, առաջինը ինչ է, ինչ է, մեղրական։ Մինչև այդ բաները չասի, բզզ մի արեք, որովհետև խանգարում է։ Այդ ասի, ինչպես նա ճանաչի, հետո նոր բզզացրեց։ Իսկ այդ գլխակ կամ գդակ կամ գլխակ չգիտեմ ինչ, երկու մի թաքվիր, Ադամ ջան, ինչ մը զորը, ճանաչելով ֆիլմից է կտորները։ Ուղղակի մի թաքվիր, չէ, երևա, որովհետև այստեղ հակառակը բոլորը մեր բոլորը տեսեն, իրար տեսեն, չենք կապ։ Պատրաստվեք հիմա։ Մի հատ արա նորից։ Նորից անցնենք, կտորը ամբողջ։ Սկսեցի։ Նա կինո եկավ թատրոնից, այսինքն Մալյանին շատ մոտ էր թատրոնը եւ Մալյանի կինոյում կա թատրոն եւ թատրոնում էլ կա կինո, եւ սերը թատրոնի հանդեպ ստիպեց, կարելի այդպես ասել, որպեսզի նա հիմնի կինոդերասանի թատրոն ստուդիան, հիմնի կինեմատոգրաֆիստների միության փոքրիկ, շատ փոքրիկ դահլիճում, եւ թատրոնի հիմքը կազմել են իր իսկ ուսանողները, նա դասավանդում էր Խաչատուր Աբովյանի մանկավարժական ինստիտուտի մշակույթի կուլտուրայի բաժնում, ուներ իր կուրսը, եւ այդ կուրսի ուսանողների հետ ինքը էքսպերիմենտներ էր անում, բեմադրում էր ամեն ինչ, փոքրիկ հատվածներ, Թումանյանից սկսած, Շեքսպիրով ավարտված, եւ այդ ոգևորությունը ստիպեց, որպեսզի բացվի թատրոնը։ Դե դժվարությամբ է ստեղծվել թատրոնը, չի կարելի ասել շատ հեշտ Հենրիկ Մալյանին տրվում էր ամեն ինչ, գուցե դա այդպես թվում է հիմա, բայց մեծ ջանքեր են գործադրվել, մեծ ուժ, եռանդ եւ հավաքեց 16-17 հոգի համախոհներ, ուսանողներ իր կուրսի եւ նաեւ կողքից ինչ որ դերասանների եւ ստեղծվեց փոքրիկ շատ յուրահատուկ մի թատրոն, որը հիմա մենք փորձում ենք պահպանել, պահպանել այն ավանդույթները, որ հիմնել է Հենրիկ Մալյանը։ Այնուամենայնիվ, կինո թե թատրոն, այս հարցը Հենրիկ Մալյանին հաճախ են տվել։ Թատրոն թե կինո, ո՞րն էր նրա համար ավելի հարազատ։ Պատասխանը մեկն էր՝ իհարկե թատրոն։ Հենրիկ Մալյանը ստեղծեց իր թատրոնը, որտեղ մի խումբ համախոհների հետ շարունակում էր սովորել եւ սովորեցնել։ Մալյանը ընդհանրապես թատրոնից է սկսվել, թատերական մարդ էր եւ արդեն հասուն տարիքում վերադարձավ իր թատերական էությանը եւ հիմնադրեց շատ ինքնատիպ մի թատրոն։ Ես հիշում եմ այն օրերը, երբ պրեմիերաներ այդ առաջին ներկայացման Թումանյանի հեքիաթների, որը բացարձակապես նորարարական ընթերցում էր թումանյանական աշխարհի, եւ այդ թատրոնը չէր շփոթի որևէ այլ թատրոնի հետ, իր ոճաբանությամբ, իր մթնոլորտով, իր ծրագրով, իր կերպարով, նա իր թատրոնը իրականացրեց, այն թատրոնը, որ միայն ինքը իր մեջ ուներ։ Հենրիկ Մալյանի կյանքում հիշարժան է եղել մեծանուն կինոբեմադրիչ Անրի Վերնոյի հետ հանդիպումը։ Մալյանը հիշում է. այդ լուրջ, շատ լուրջ, տխուր ու թախծոտ հայկական աչքերը Աշոտ Մալաքյանի աչքերն են, որ հիմա նստած է իմ դիմաց, ծխամորճը շուրթերին։ Հետո նա խոսում է Երևանի մասին, հարցնում է, ուշադիր լսում, ստուգում, ծիծաղում, հրճվում։ Եթե ես մոտենամ որևէ հայ մանչուկի, կրնա՞մ հայերենով դիմել, հարցնում է նա։ Իհարկե կարող եք։ Իսկ երիտասարդի՝ իհարկե։ Հետո նա խորամանկորեն ժպտում է ու հարցնում. իսկ եթե մոտենամ ոստիկանին եւ դիմեմ հայերեն, նա ինձ հայերեն կպատասխանե։ Այն էլ ինչ հայերեն։ Իսկ եթե խախտեք երթևեկության կարգը, ապա հենց հայերենով էլ կտուգանի։ Ինչ գեղեցիկ հաճույք, պատասխանում է Վերնոյը։ Շատ լավ ընկեր էր, շատ բոլորի համար։ Ինձ համար բացառիկ ընկեր էր, ես մենք պատահում էր, որ մինչև լույս գրեթե Երևանի փողոցներով շրջում էինք, զրուցում էինք, մեր խոսելիքը անհատնում էր։ Չգիտեմ հիմա խոսում են, զրուցում են ընկերները իրար հետ, հայերը ընդհանրապես գիշերը Երևանը վայելում են, թե չէ։ Մենք վայելում էինք երևանյան գիշերը երկուսով, պատահում էր հասնում էինք մինչև Ծիծեռնակաբերդ, հետո հետ էինք գալիս։ Եվ նյութ չկար, եւ ես որի մասին չխոսեինք, եւ ես չունեի մի այնպիսի բան իմ անձնական կյանքում, մի անձնական անհանգստություն, ցավ կամ պրոբլեմ կամ ինչ-որ բան, որ ես Հենրիկին չասեի, չվստահեի, այդպիսի բան չկար։ Սպասեք, ի՞նչ կա ծիծաղելու։ Սերը մարդու համար է։ Ծանոթ ես հետը։ Թե այնպես, տելեգրաֆնի սեր է։ Ձենանի, տո։ Շտե եսի։ Չէ, Մգո ջան, իդի գամոտ բան չէ։ Մեզի աշե, իթունզել ընտանիքի տեր ենք։ Մենակ դու ես անդեր, անդիրական։ Հա։ Ասա, ով է։ Իժում մենք գիտենք։ Ձենանի, տո։ Սպասեք, ամեն բան հեշտ է։ Բանաստեղծուհի Սիլվա Կապուտիկյանը խոսելով Հենրիկ Մալյանի մասին հիշում է. «Գիտեի, զգացել էի, որ լռակյաց զուսպ այդ մարդը ունի նաև մաքուր, ազնվական հոգի»։ Հիշում եմ, թե ինչպես Հայաստանի պետական մրցանակների ժյուրիի նիստերից մեկում, երբ քննարկվում էր նրա «Եռանկյունին» ֆիլմը, Մալյանը համառորեն պնդում էր, որ կինոնկարը հանեն քննարկումից, մտահոգվելով, թե ինչ կասեն մարդիկ, եթե ինքը ժյուրիի անդամ լինելով ստանա մրցանակը։ Խիար կա՞։ Յա։ Գրիգոր աղաս խիարի համար կսատկեր։ Թուրիկ մաքուր, էսօր երկու էշ բերին։ Երկուսի փալանն էլ Գրիգոր աղաս էր շիներ։ Տենց արտահայտություն կա, որ ասում են՝ լավ մարդը փեշակ չի, չէ՞։ Կարծում եմ, որ չգիտեմ, որ ուրիշ գործերում ոնց է, բայց ինձ թվում է, որ արվեստում դա շատ կարևոր բան է։ Լավ մարդը փեշակ է։ Հենրիկ բարձր իմաստով, բարձր, ոչ թե լավ, որ քեզ 5 ռուբլի փող տա, կամ դե ասի, վայ, ես իջան բան, էս բան դա լավը չի։ Լավը էն ա, որը կարող է իրանից կտրի ու տա ուրիշին։ Երևի լավը է դա, բարությունը է դա։ Ինձ թվում է տենց մարդ էր, բարդ մարդ էր, բարդ, որովհետև տաղանդավոր մարդ էր։ Թվում է, ես ինձ հիշում եմ իմ ծննդյան օրից։ Հետո խաղալիքների գույնզգույն մի աշխարհ, եւ հետո գործարանային դաժան մի ռեժիմ, պատանեկան մի խուլ բողոք կոկորդումս, իսկ ականջներումս Լևիտանի պողպատե պաշտոնական բասը։ Եվ իհարկե նաև անխուսափելի Տերյանը եւ մի քանի առաջին սերեր՝ 5, 10, 15 եւ մանավանդ 17 տարեկան հասակում։ Հետո Թատերական ինստիտուտի ռեժիսորական ֆակուլտետ, ապա Հայֆիլմ կինոստուդիա, ասիստենտ, ռեժիսոր, ամուսին, բեմադրիչ, հայր, կուլտուրայի ֆակուլտետ, տիտղոսներ, արտասահմանյան ուղևորություններ, թատրոն ստուդիա, պապիկ, դիտողների ինչ-որ քանակ, քննադատների ինչ-որ տեսակ, ֆիլմերի, ներկայացումների ինչ-որ որակ, մի քանի բարեկամ, մի քանի տասնյակ հակառակորդ եւ ահա, կարծես ամեն ինչ։ Ընկերներին նա ընտրում էր ընկերներին։ Երևի դա բոլորն են անում, բայց իրեն մոտ դա ավելի էր ընդգծված։ Հիմա ես խոսում եմ եւ իրան եմ տեսնում, իրա պատկերն եմ տեսնում, իրա ժպիտն եմ տեսնում եւ աչքերը, որոնք որ միշտ ժպտում էին եւ այդ ժպիտը բարիություն էր տարածում, այդ ժպիտը իմաստություն էր տարածում։ Դու հասկանում էիր, որ նա հումորով մարդ էր, նա ամեն ինչը շատ ճիշտ էր հասկանում, ճիշտ էր ըմբռնում, ճիշտ էր ընկալում։ Կյանքի վերջին տարիներին Հենրիկ Մալյանն իր ինքնակենսագրական հուշերում պետք է գրեր. Նվագախմբի տղաները, Եռանկյունին, Մենք ենք մեր սարերը, Հայրիկը, Նահապետը, Կտոր մը երկինքը, Մի կաթիլ մեղրը։ Նաև ինստիտուտ, նաև կինոդերասանի թատրոն ստուդիա։ Արդյունքում հալից ընկած սիրտ, 60 տարեկան հասակն էլ ուսերիս առած, ազգանվան առջևում թե վերջում էլ ինչ-որ անբացատրելի տիտղոսներ։ Իսկ սրտիս ու հոգուս շատ գաղտնի անկյուններում մի տխուր, անհերքելի համոզմունք. ոչինչ։ Ոչինչ չարեցի, ափսոս։ Ախր կարող էի, կարող էի։ Մարդուն իսկապես շատ լավ էր զգում միանգամից։ Գիտեք, դա բնազդային ինչ-որ ինտուիտիվ բնույթ էր կրում իր մոտ, միանգամից կարող էր բնորոշել մարդուն, բնորոշել մարդուն խորքից։ Նա շատ լավ էր զգում մարդուն եւ իսկապես մարդն է իր ստեղծագործության հիմքը։ Մարդը իր հույզերով, զգացմունքներով, տառապանքներով եւ նաեւ ուրախություններով։ Ես իրեն շատ էի սիրում։ Այդ հենց այդ ինչ տվեց ինձ, թե ինչպես կարելի է կինոն կամ սինթետիկ արվեստը այս աստիճան հայեցի դարձնել, այս աստիճան հայեցի դարձնել։ Նա եկավ մանկության տարիներից բերելով Գիքորի վշտալի պատմությունը։ Եկավ, որպեսզի նվագախմբի տղաների հետ կատակի ու նվագի, եռանկյունու դարբինների ջերմությունն ու ընկերությունը չափանիշ դարձնի յուրաքանչյուրի համար։ Նա հպարտ էր մեր սարերի պես։ Նրան ընդամենը կտոր մը երկինք էր պետք, որպեսզի պատմեր սիրո ամենապայծառ պատմությունը։ Նա սիրված հայրիկ էր ու նահապետի ուժն ունեցող հայ։ Հենրիկին համարում եմ իսկական ռենեսանսային երևույթ, որովհետև եւ կյանքով լիքն էր, եւ գաղափարներով լիքն էր, եւ արվեստով շատ բարձր էր։ Աստված տա, եթե այդ հնարավորությունը կա, թող մեր ազգին Աստված նվիրի էլի տենց մարդիկ։ Մեծանուն հայը Հենրիկ Մալյանը կյանքից հեռացավ 63 տարեկանում, սերունդներին պատգամելով հետևյալը. Արվեստում պետք է առավելագույնս ազնիվ լինել, ուղղակի անկեղծորեն, առանց ավելորդ ճիգի ու ծամածռության խորհրդածել, տխրել կամ ուրախանալ հանդիսատեսի հետ։